Չէ, հա, քնած ա խանըմս, ուրիշին հարս ռաստ եկավ ինձ եսիմ ինչ։ Խի ուրիշի հարսներն ինչ են, համ աշխատում են, համ եփում թափում են։ Լավ, երեխեն հելավ, էսա մի հատ կոֆե խմենք, կզանգեմ, հա։ Քեզ որ 10 միլիոն տամ, մեզնից հեռու կմնաս։ 10 միլիոն որ ունենաս, խնդրում եմ ոսկիներս դալոկից հանի։ Տված չտված խուրդիկ, չհասկացա ինչ եղավ այդ ոսկիներից հետ։ Մերոնք կանչել են Իջևան, իրանց տուն պիտի գնանք։ Յա, հիշել եմ, որ խնամի ունեն։ Հա, նենց ուշքները չի թուն քեզ կանչեն։ Պրոստը շուտվանից ներվերները չի խախտվել, մի հատ ուզում են դեմքդ տենան խախտվի։ Բա ինչով ենք գնալու։ Պարզ չի, Ջիջի շաթլով։ Ներեք, արի մի հատ դու հետ անցի, ես քո հետ չեմ նստի, դու վերջը նստի։ Համլետ, մենք արդեն շարժվում ենք։ Հա, Ջիջի շաթլով նախօրոք ամրագրել էի տեղը։ Այնքան մատչելի է, որ մի քանի ուղևորների հետ կիսում ենք երթը։ Հա, քիչ այդ երաժշտությունը կբարձրացնեք։ Երազում է, որ լավ հարսիկ ունենա, իմ օջախի զարդն ու վարդը տղա։ Դուք նաև երթեր ունեք Դիլիջան, Վանաձոր, Գորիս, Գյումրի, չէ՞։ Իրան Գորիս կթողեք, էլի, հա, հաջողություն։